Kankaki, Sona, and Heiko. Heiko, Narek, Narek, Heiko in Estalu, Kaki, Sona. Kankakis, Armas! Love it, love it, love it. Love it, love it, love it, love it. Love. Go around and go up it. Ավելի մոտի կեր, տրես։ Բանուլ մոտ, բանուլ մոտ։ Աբրես, դավայ, դավայ, խլում ենք, տղեք։ Նարեք։ Ես ուպը։ Տղեք, խլում ենք, խլում ենք։ Տղեք, խլում ենք, գնդակը։ Ура! Дали Месроп а Юрга. Месроп. Узи тгэс, узи апэ. Никиш лайн ари узи апэ, егав. Гор. Ханги стар гор, ханги. Гор. Горжан, акан айт ми гна. Арменчо ханги. Гцов, гцов. Ханги. Энгак ова. Abres gag. Давай gag, давай арак. Арват! Арват, Хайко! Айо! Лавле, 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 каве каврик. Վարդան ոչ ինչի չի, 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 վարդի չի, աբրես, մոտ պաշճաստի, դենի, աբրես դենի ճան, աբրես ուշադիր, էլի արմեն չոն լարվա, վարա, էլի լարվա, վարա, արմեն չոն, աբեք, աբրեք, աբրեք, Dava, dava, eli, eli, eli. Dava, nare. Apres, gorshat apres. Vojcic, dave, Knolas, ksekhar, Vojcic. Shtulana. David, David, Davtia. Eshtega, mana apres, shat esetu. Shtulana, dave. Havak fats khagum ek, banchka var. Shadir, var, chan. Pasov khagum ek, siru. Dava, gorshat, pasov khagum ek. Apres. Nare. Dava, dava, Vojcic, Vojcic. Apres, go, Ekar, du, du. Miotia, Miotia, papi. Best, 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 apres, apres. Basketi, basketi. Yes, lana, lana, watch it. Gina, varus, du gina, dan. Lana, watch it. Esrop, teret. Nailo. Varus, anjan, laf, ches varus. Lana, mach es ter verrum, vales. Mesrope! Mesrope! Akarat! Yura! Давай, давай, Yura! Aktiv, aktiv! Mesrope, pochi arak! David! Arankov, Akarat! Yura! Ho pasi chat mes bana kakhvas Yura jan. Vanul Sharjevi Vanul. Yo havakin es. Mesrope!
Lavna. Lavna, abres. Abres, Arturcan, abres. Lavna, Dovcan, Lavna. Armen can, Arn, davet davet patistan karak. Arek şarjum ara. Denç pahtni den. Hayko tasirekin uşadireklinu. Meker kuvar. Okansu. Damla. Իչանք, իչանք, գորջանք, գնդակին նայելով, տղես, գնդակին նայելով, գոր նայի։ Երկարա խպում, յուրա գոր ուշադիր։ Հալա դե գակ։ Հոր։ Բեր ֆոլ չկա, ի՞նչ են ասում։ Բարված Հայկո, արի դիշտասի ժումարա։ Արմենջո։ Այ գոր կրել ես։ Աբրես։ Բեր նարեկ։ Բայ գնդակ բայ։ Գնդակ բայ։ Գոր արակը, Մեսրոբ, Մեսրոբ։ Այո։ Լավն է, լավն է, լավ։ Ինչ ենք էլ, հավարտապի ու փոխածու։ Ինչի՞ր է։ Բարուջան, ուր ես գնացե։ Երազան։ Միատեն, մոտիկ, մոտիկ։ Եսրո մոտիկ։ Ոչինչ, ոչինչ, հավարտված, լավա, տղեկ, լավա։ Գագ, ապրես, գագ, եսա մյուսը Յուրան, Յուրան, Ֆրադի հակարակ, գնա, գնա դե, տար գնդակը։ Esa. Maestro, mati meste. Apres, turde. Gerazan. Gorjan, gna eli gor. Apres, bajan, apres. Turde, apres. Stadion Ahmu. Opa, ուխը պես նայ։ Երազած։ Ոյ, օրը։ Լավն է։ Լավն է, Դեվիդ Կոպերֆիլդ։ Լավն է։ Գոր մի քիչ հետ արի, որ տանը տե, պեչի տշեն մեզ։ Հետ արի։ Յուրա։ Յուրա։ Վանուն Վանուն Ո՞նց է տենց ասում քեզ արա Thank you.
Գորգևի, դու բացվի լայմնա, դուր հետա վարուժը, դուր վարուժը։ Դու ես տեղ բաց, չա դարե ճիշտա, կակլը պրես արա, կակ, այ կակ, ու կակը բայ է, լավա բայ է, լավա, վարուժը, Դավ, Դավ, Դավ ջան, Դավ, վարուժը ավելանում էր արանքով, գոր, դավայ, գոր ջան, դավայ, ստացվելույա, Արվի յուր Անգիս Անի երկար Իր գլորի Արանքը դուր արանքը Լավ թող թող Gor! Uşadit! Yapın! Gor ne bizim abi? Հեսրով գնդակին այլով, ատեղ մեկը տիրարետ խոսացեք յուրա։ Հանուր ուշադի որկրեց, Հանուր։ Հարան։ Ու փոխանցում է։ Հենար։ Յուրա ջան հավակված, յուր ջան։ Գոր, լավնա, դավայ, կո համար ես տեղցի, կորպուսը տնես, պայի, որ հարված անես, ուշադին մեկը, ատեղ իրարետ խոսացեք, դավի դյուրա գոր, գաբրես, գաբրես, Հայքո խլեք, Հայքո! Հապի դե, դավայ, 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 դու ես, ու սրություն մծնա, Հապի, Հապի, ապրես, ապրես տես, ապրես, ում, չէ, չեն տա ապես, էլի, էլի, բանչկա, էլի, ապեք, ապրես, ոտել է, ինա, վարուս, գակ, լավ, ոչինչ, ոչինչ, տղեք, ոչինչ, գակ, ուշադիր ես ա մոմենտ Հեսրով, տեղը նես տեղեր պտի գնայի։ Դավայ, ոչի, դավայ, Մեսրով ջան։ Հելս պասի, չի կարում, կայնի, կայնի։ Ոչով չի կարում։ Կարում ես, բժիշ կուզում ես։ Դե, դավայ, վազի, հիմա վազի արդեց։ Գարգ ես գոլ ես անում Գագես գոլ ես անում մենակ
եվ ուշագի։ Առաջին, առաջին, Արուշանյան։ Դիտի մեջտեղ դա։ Դրի Արման։ Աբրես Արման ջան, աբրես։ Մինև նվա, խաղա, մորացի։ Սան։ Գոր դեմը, գոր։ Դավ հետի չի, դավ։ Արի բժիշկը ուզի մի հատ, արի բժիշկի մոտ վանում։ Հենց են միջում էլ նիկ կգաս։ Հենց ադվորը ալու գոր, ես զոնան ավելի ազատա։ Հեն գակը ստենամ, գակ դու արա։ Լավա գակ ճան Հայկո տենամ լավ պաս։ Եթե իտալու ես գոլանես գնա դեն։ Գնա, դու խով գնա։ Բարդ կաղա դու էլ էլ ես։ Ենորը գորքեր անգաշը։ Աչկա ենորը գորքեր անգերացը։ Ավակի, ավակի, գոր գնա, գոր գա։ Գնաց գորը, գորը գնա։ Գորը։ Ուրդ ապե։ Ավայ յուրա։ Իլոյան, Իլոյան, ես նրա չես ասելովը տեիս մի կասով խփի գոլին, արա։ Նայի գիծ է, յուրա։ Բեր առաջ, վարճան, բեր։ Յուր, ինչ։ Պետրոնի մոտ բեր։ Յուրա, ինչ։ Լավ չես կաննեմ, իմ հետ ես կոմ կաննի ուրեմը։ Երկարա խփում, կտրվեք։ Գոր դեմը նավսակի վրա։ Հե, հե նորը կապ, արդուր, կպի նորը, հեկին է կպի էլա։ Եսա, ես չի ջոգում, արա չի ջոգում, արի գնդակով ու վարոշու դոնան է։ Ասրուն, արջան, սավում, դավայ աղպերս, առաջին, արդուր, արդուր, արի կրի, արդուր։ Շտող ես, շտող ես։ Բաբա, ոյի չոնում։ Ինչ էր, ընգեր մրցավար ջան։ Ապեր պայքար էր, ով ում բրթեց, էր ինդ ա բրեն։ Ար էն ինգել էր սենց վրեն, ապեր։ Ապա պայքար ա։ Լավ, դավայ, տղիր ճան, դավայ։ Հայքո, հավասար չել եք, դավայ, ակտիվացեք, ապերս, ակտիվացեք թպեք։ Ես զոնան, բարդ ես զոնան, գրի, մենակ ես։ Լավ ճան, կրպայի գնդակ, ապրես, կրվել է, ապրես։ Ձո լավա վանում։ Մեկի ձենը չոլսեր։ Գոր գնա, գոր։ Հենդենի։ Դենի չտաս, դենի։ Լավ, ոչ ինչ գակ։ Արան բժիշկ։ Դավիտ, էլի ռազմինքի, Դավիտ։ Տղեք, բժիշ կա ուզում։ Գիտեմ, գիտեմ, հիմա մի քիչ տեպև արա։ Մեսրոպ, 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 արի, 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 գիծը նայք տղեք, շատ ու շատ իրան, նարեք, հտեր կանի, դաբիվանի կետա, եվանը, հետ եկած գնդակը, գորջան միջև է, արջան, դաբիվանին էլ ու շատ իրա, արդ, նարեք կայլ արա, հե արմենչո, աբրես, աբրես, ու գագը, դավայ գագը աստումա, Ապրես, հանգիս, ես էտ! Առաջ գագս! Յուրա, առաջիչի, յուրա! Արը մի հատ հաշվարկած, Հայկո! Յուրա հոգնել ես! Առաջ, առաջիչի! Նայի! Դուր էլ է! Առաջին է! Վրա գոր, վրա! Վարդ, դու, վարդ, դու! Այո, Վարդան ճան, այո! Լավա տղեք, աբրեք, աբրեք տղեք, ավելացեք էլ է։ Արդ,
Art, եթե եկել են։ Արտուր։ Եզրները։ Գորի քուզի գոր։ Ատեմոտ։ Չաստիվալուն, ֆոլչանիկ։ Давай, хавак пастаре кушади, нарек жан кануме. Բոլորից գագի վրա են կրում։ Հե! Hey, gag! What can it gag? Miat gag! Ale miat gag! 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 Ale miat gag! Sves Denny! Բայց ջան միած ծքի վերևով պաս տուրանա։ Գոլ ապե։ Pagi! Lav hangis, tele hangis, hangis, vochins! Zeng moment in spasek, vochins, var! Havak fast normala! Demme mi poker pati aveli! Havak fast paselini! Narek, du ichi ok teli meshtar, ichi ketonu! Gor ushadi! Davai, Gorjan! Ekav! Gor, apres! Davai! Gagi vera. Ben gagjan. Lava tarek jan lava. Ana! Ot khaga iran. Chfra. Ana! David! Tasamara David! Գորը! Թող լավ։ Դասավորվեցինք։ Արի գնդակով, Վարուժը։ Իլոյան ուշադրի։ Իլոյան հետի չի։ Լավնա Վարուժ։ Տուրդ է։ Ապրես Սարան ջան, ապրես։ Մեսրո բացվի, լայն։ Բարաս։ Այո, մեսրո լավնա տվե։ Գնա, մտի, սնուցու։ Բարդ, ուշադիր։ Մոտի կտեմ, մոտի։ Չկպտես իրան։ Լավ հանգստացի, Վարդան հանգստացի։ Էսոփ ջան։ Էսոփ։ Չկան ամնում ընկեր մրցանակ։ Մի րոպե ամնում տայմին հավաքված։ Ագի։ Լավ նա ու չկող։ Հին։ Թող մենա։ Արմենչո գագի վրա մեջտեղով։ Լավա։ Հետարի։ Յուրեք Գրի առաջ Իլոյան, ապրես մի հատ էլ։ Թող։ Գևոր դու ես, դու ես ժամանակը։ Թող հանգի։ Esa varuşe. Ena. Gündaş kov dur sari. Bravo.
չաչարը չպատրաստ ինչ չեմ կարող 30 տարեկանը կարողա դրա համար որովհետեւ 20-ին խաղացին զոնա նայ Piero! Ora! Dai, Eddy Chan, Eddy Chan! Ora! Oknelet! Barat Bazi! Armen Ushadir, Armen! Ora! Nikis Dursare! Թող, թող, Վարդանին թողեք։ Վարդանին թողեք։ Այս պրոֆեսորին ձերը որ մնա, այս սակեն քիթայ։ Աղացո, մեկը փորձում եք հարված անեք։ Արմեն 20-ը։ Հեովա։ Պի։ Pi! Pi! Yatel gag! Oba! Ala vanul khpek, vart arachine, abres. Norit! Indak mai. Arake! Eti chak! Norit! Eti chak! Ala chak! David! Lave khagun, David! Eskom, lave kaveli harmare. Dai, dai, lave, lave. Yura Ushadi. Մետր։ Առաջին է։ Հագիս, Յուրա, հագիս։ Նա ոչինչ, վանու լավա, լավա, տղեկ, դավայ։ Դի տեղը։ Դավիթ, գնա, Դավ ջան, դավայ, ոչինչ։ Թող Արմենին, գլորի։ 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 Հետի չարվար։ Լավ ջան, լավ ես։ Դա Դավին ծապ տվեք հլը, դա։ Դավայ Դավ ջան, դավայ տղեք, դավայ աղբերը։ Դավայ Դավ ջան, լավա, ոչի, դա։ Դա։ Դավ, ներնե ջան, լավա։ Դավայ աղբերը։ Դա բժշկին ասա թո սարածնի։ Դավիթ։ Դա թո ջուրն ես դիվրել։ Դա սարածը էլի։ Սյո, դավայ ապե, դավայ տվե։ Ինդե նայ, դա, դա։ Նա, մենա։ Դավայ մերտը ջան, դավայ Դավ ջան, դավայ ապե ջան։ Դավայ Դավ։ Նարեկը, Արմեն Նարեկը, Արմեն Նարեկը,
Սարանց ասելում եմ դուք դա։ Իմա մնա, բայց մնա, մնա, մնա դաշտում։ Բարի օր։ Բասի, բասի, չես ով ախա։ Էնի, էնի, էնի։ Ալբոմը բան մարտավարի մոտը դիկա, էլի։ Դա մարտ։ Էտա Արմենին, չէ։ Դա, էսա, էսա, էսա Զոնայով, Թափավասկով։ Զոնայով։ Գոր Մոշադի։ Դավիթի Զոնանն այն։ Շատ լավ նա։ Ահա, ահա։ Դենեմ հանու։ Սարուշանյան, ապրես հետ իչ դեղ։ Դավ, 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 սիխար, բավա, դավայ, տար, հենա, հենա, Վիլյամը, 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 գենազանց, դե մտի, մտի դավջան, առանչի համարդի ես վրազում, հանգիս, ճիշտ պաս։ Հասրեք էլ է, Վարդան։ Վարուշ, Վարուշ, ապրես, բայցը շատ նա պաս էր պետ, Վարուջան, որ գործը տերև ա, Վարուջան։ Գոր, հետ արի դո պաստատ է, հետ արի։ Հեսա, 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 տարիսաստ է։ Դե հետ արի, գոր։ Կարանակ ես պաստ, արի։ Շադի, արի, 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 գոր, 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 այ, գոր, այն, չիտ պաստ, բացվի։ Այո, այո,
Yaş can. Zona. Aber Zona du. Dabei. Zona. Geh da sa. Hey, Julian. Dort kapi go. Aber vor. Hey, Nar. Nar, was da? Abri. Давай, Гак!
Blaşatka! Abris, Gagas, Abris! Ana hangi zeyde etkedik? Spasi Hayko! Hayko Spasi ile! Artur Gelerde Kovac Katelu! Hey Oba! Ana normal eli ara Hayko Can ara! Katek! Stark! Ապեր ջան հետ արի։ Գնա դու, գա, գնա վարուսի կրումա։ Ապեր ջան հետ արի։ Ձերջը լավա, տղեկ լավա, ավելացնում ենք հենա։ Դավիթ, Գրիգորյան։ Դավիթ, արի։ Արդիջ Օվա Ասորա Արաչինը Արուսյանը երկար Ընկեր մը արդիջ Հեյ լոյան Եղբայր Այդ դեմը գորում Ոչինչ ոչինչ Հավալա Իշկան ամը նում ընկեր մտս ավար։ Ավայ արմեն ճան։ Վեց կագեմ։ Այդ ուրը անա։ Ավայ կակ։ Ավ խորա աստը իրեն է անա։ Հեն արեք։ Հեն արեք։ Թող, թող, նարեք, թող։ Թող նարեք։ Blaşatka! Armenço! Uşadi Armenço! Ora iskale vor pai pa di pusta ta karadek.
ճոտի չէ վա։ Ամեն տար քերթի դնենք քրակի։ Հայսա կո քախեմ թոնիրը միջով բրծնեմ։ Հայկոին։ Հայ, մենք լավ ծի գագի վրա։ Ձկումա գագի վրա ուշադի։ Դավայ գագ։ Դենամ գագ։ Abres gag, abres gag. Var du şatir всё банчка вочинч. Vanule, vanule, plashatka. Plashatka. Strata vas pasara vot ere tul. Давай, давай, актив тоги, катех, катех! Катех или кожа, маня, катех! Айо! Эй, Нарик! Аречина! Абрис! Эй, Варушка, бегага! Оба, Хайко! Айдис! Хетичек, хетичек, он делает, Нарик! Варт, варт, երկար ժամանակ չկա, варт, Նարեկը։ Ինչ կամ մնացել։ Դու մտնում ես գորի տեղը, դու մտնում ես գոտը։ Արագ եկեք թոնգերը շատ խաղա, տղեկ ջան։ Էլ Նարեկ, գորի տեղը Նարեկ դու հանգստացի։ Գոր դու մնա։ Զախի, տղեկ ժամանակ կա, տղեկ ջան, ավելացեք իշ քայ կարան։ Շատ իջան։ Ռոմա! Դավայ, վա։ Դավայ, դավայ, արի։ Ամե։ Զախի չէ։ Ա, Զախի, մեջտեղից, կիսա պաշտպան, արծակո։ Արի, ուրա արա։ Ari ari sen sar. Davay kina sivo sivo sivo. Davay davay davay. Շիտկիները դանինով, շիտկիները թիրնով։ Իլոյան ես տովով, դու սարի, իլոյան։ Կդան ես նոր կմտներ։ Հրվով։ Բասի ատը։ Դավայ, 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 տղե։ Մենք դու լաստում էլի, դա, դա բուջան, դա բայ։ Այ արամիկ դուխո, անսինո։ Ձերները, ընկեր մրցավար։ Հանգիստ, հանգիստ։ Եվոր կտրվի ուզի։ Gag vazi, gag vazi hele. Rivo gara. Davay gag, davay. Hey, ova. Aper hangis pai khava, Gevor jan. Hani dus Vartan, hani dus. Aga, aga, artyom ban chka, men khlik nor ata. Բաս էլի մի զսվեցու։ Ուր բաց էս։ Տանեք ապելացիա կանեք դուք։ Մաքսես գոբան 11-ին ապե առնում ենք։ Ինչ կան էս ծախ։ 11-ը ո՞նն է։ Ա գոյո, հա։ Հավետս 7-ը։ Չէ, 2-ը։ Երկուսին էլ առնում ենք։ Առնում ենք ասում եմ։ Ունի կակումբը ուզում եմ։
լուրջ եմ ասում, ապե։ Նա գավաղցելի է դեթ հարցերով։ Չէ, եթե բան տալսի, քար չկա։ Ապրես, կրասավ չիկա։ Հանգիս, գլորի։ Գակ, գակ ստարտարա, գակ, կորումա, դավայ։ Կորումա, գակ, հեն վարու ստար։ Կպի, ռուկ ճա, կպի։ Ապրես, ապրես, հեն գակ։ Ապրես, արի, արի, Давай, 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 Аримон. Айо, давай, Горджа. Мати, Ачи. Ачо, мати. Вена, вена, вена. Ангис, Давид, Давид, Давид. Cool, not toxic, aren't you?